Factor TV-ն ուղիղ տեսակապով զրուցելու է Կիևում գտնվող Հայագետ Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպան Ալեքսանդր Բոշկոյի հետ։ Բարև ձեզ, պարոն Բոշկո։ Բարև ձեզ։ Կան տեղեկություններ, որ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը այսպիսի հայտարարությամբ է հանդես եկել, թե Դոնբասում մարտերի ժամանակավոր դադար է տրվել, պատճառաբանությունում նշվում է, թե զինծառայողներին թույլ են տալիս հանգստանալ, և Շոյգուն ավելի վաղ հայտարարել էր, թե Լուգանսկի մարզ ամբողջությամբ վերահսկողության տակ են վերցրել, և ժամանակավոր դադարի մասին այդ տեղեկությունը հաստատել են նաև բրիտանական հետախուզությունը և ամերիկացի ռազմական փորձագետները։ Արդյոք իսկապես դադար կա պատերազմի այս ժամանակ, դուք ունեք տեղեկություններ ինչ ժամկետով և ընդհանրապես այս պայն պատերազմի ինչ փուլում է գտնվում։ Ես կարծում եմ, որ ուղղակի դա վերախմբավորվում է ռուսական զորքը, դրա համար է օգտագործում այդ ժամանակ, որպեսզի բերի նոր զորքերը թարմ, այսպես ասած, որպեսզի հետո շրոնակի իր գրոհը Դոնբասում։ Իհարկե ամբողջ ուժը նա գցել է Սլովյանսկի վրա, կներեք, նա գցել է, որպեսզի գրավի Սևերոդոնեցկը, և դրանից սպարվել է իր ուժը, և հիմա հարկավոր է, որ նա բերի նոր զորք, որ կարողանա կրվել և շարունակել գրավումը։ Ես այդպես եմ կարծում։ Ուկրաինացի զինվորականները պատերազմի խորհրդանիշ դարձած ԶՄԵՅ-ի կղզում բարձրացրել էին մի դրոշ, որի վրա գրված է ռուսական ռազմանավ «Հիշիր ԶՄԵՅ-ի կղզին Ուկրաինայի» գրությամբ, և Զելենսկին Ուկրաինայի նախարարը նախագահ հայտարարում է, որ արմուտքից ստացած հրետանին ազդեցություն է ունեցել մարտի դաշտում, զգացում է, ասում էր, որ այդ զենքերը շատ հզոր են աշխատել բարձր ճշգրտությամբ, և ուկրաինացի զինվորականները շատ նկատելի հարվածներ են հասցրել պահեստներին և այն կետերին, որոնք կարևոր են օկուպանտների նյութատեխնիկական ապահովման համար, և զգալի նվազեցվել է ռուսական բանակի հարձակվողական ներուժը, և վերջին շաբաթներին նաև ըստ էության ռուսական ունեցած կորուստները պայմանավորվում է ամերիկյան HIMARS համազարգային հրթիռային համակարգերի աշխատանքի հետ։ 135 օր ձեր պետությունը գտնվում է ուղղակի պատերազմի մեջ, և ինչ դեր կատարեց այս ընթացքում արևմուտքը Ուկրաինային աջակցելու հարցով, որ կարողանում է Ուկրաինան 135 օր փաստորեն դիմակայել այս հարցակումների։ Դե պետք է հիշեցնեմ իմ հայ բարեկամներին, որ այդ հարձակումը անսպասելի էր Ուկրաինայի համար, որովհետև և շատերի համար, որովհետև մենք չէինք սպասում, որ այդպիսի նեն գոտ հարված կլինի Ռուսաստանի կողմից, դրա համար մեր ուկրաինական բանակը իհարկե ինչ-որ պատրաստականություններ էր ասկացնում, բայց այնումանայնիվ ոչ ոք չգիտեր, ինչ ուժերով պետք է հարձակվի Ռուսաստանը։ Ենթադրում էին, որ հարվածը պետք է լինի Դոնբասի կողմերում, բայց որ ամբողջ սահմանի երկարությամբ, իհարկե դժվար էր պատկերացնել։ Դրա համար այն հաջողությունները, որ ունեցել է առաջին մի քանի օրվա ընթացքում Ռուսաստանը,
պայմանավորված դրանով, որ մենք իրոք չէին սպասում այդ հարվածին։ Բայց հետո մեր զորքը ուշքի է եկել, և շատերի համար անսպասելի էր, որ ուկրաինական զորքը կարող է այդպիսի դիմադրություն ցուցաբերել զավթիչների վերաբերյալ։ Դրա համար դժվար էր սկզբից կրվել ռուսների հետ, որովհետև գրակայությունը չափազանց մեծ էր, ես նկատի ունեմ և զենքի վերաբերյալ, և զինվորների, թվով դրա համար նա կարողացել է ներխուժվել և Դոնբասում, կարողացել է ներխուժվել սկզբից Կիևի մարզում, Չերնիգովի, Սումի, Խարկովի մարզում, բայց շնորհիվ այդ զենքի, որ մենք ստացել ենք արևմուտքից, և հատկապես այստեղ պետք է հիշեմ Մեծ Բրիտանիայի շփեց Բորիս Ջոնսոնին, որ շատ վճռական էր իր օգնության մեջ Ուկրաինային, մենք կարողացել ենք մեր ուժերը հավաքել և հարված հասնել ռուսներին, համապատասխան, որպեսզի նա հետ քաշվի Կիևի մարզից, հետո ինչպես գիտենք Չերնիգովի, Սումիի և Խարկովի մարզից, և ներքաշվել է, հետ քաշվել է մինչև ուկրաինական սահմանը, բայց իհարկե դա մեծ դեր էր խաղում այդ զենքը, որ մենք ստացել ենք արամուտից, մանավանդ նորագույն զենքը, որ մեզ մոտ չկար, բայց արամուտքը մեզ տրամադրել է, որպեսզի մենք կարողանանք պաշտպանել մեր հողը և մեր մարդկանց, որովհետև ռուսները իրենց բարբարոսությունը այնքան ակնհայտ էր, որ դա դժվար էր նույնիսկ անվանել պատերազմը, դա ուղղակի արշավն էր, ուղղակի ռմբակոծում էր ռուսական բանակը, ռմբակոծում էր մեր տարածքը, ռմբակոծում էր բնակելի շենքերը, ոչնչացնում էր մարդկանց շենքերը, գործարանները, ամեն տեսակի օբյեկտները, որ կարող են ապահովել նորմալ կյանք Ուկրաինայում, և դա իրենց նպատակներից մեկը, ոչնչացնել ոչ միայն Ուկրաինային որպես պետություն, այլ ոչնչացնել ուկրաինացիներին որպես ազգ, և մի անգամ չէ, ռուսները ընդգծում էին, որ իրենք չեն տեսնում Ուկրաինան որպես պետություն, որոշում են ընդունել անջատել Ուկրաինայի զգալի մասերը, միացնել ռուսական պետությանը, և պաստորեն որպեսի ուկրաինական հողերը դառնան Ռուսաստանի մարզեր կամ գուբերնիաներ, ինչպես իրենք են ասում, այնպես որ մենք ստիպած ենք պայքարել Երանդուն, որովհետև ուրիշ ելք չունեին, և նույնիսկ հիշում եք, Զելենսկին ասել է նույնիսկ, եթե չեն տրամադրի մեզ նորագույն զենքը, Արևմտյան Եվրոպան, ապա մենք ստիպված կլինենք պահերով պայքարել մեր երկրի համար, բայց մենք անպայման կպայքարենք, և ահա այն ժամանակ, որ հիմա ռուսները ասում են, որ իպրտը իրենք որոշել են դադար անել
իրենց գործողությունների մեջ, դա իմ կարծիքով ստիպած քայլն է, որովհետև մեր պայքարը, մեր կրիվը ինքան ուժեղ էր, որ իրենք ուրիշ ելք չուներ, ինչպես ընդմիջում վրսնել ռազմական գործողությունների համար. Բրիտանական ռազմական հետախուզության փորձագետները կարծում են, որ Սլավյանսկի համար ճակատամարտը կլինի հաջորդ խոշորը ընդհանրապես Ուկրաինայի արևելքում, և որ պատերազմի ուսումնասիրման նաև ամերիկյան ինստիտուտը նշել էր, որ Լիսիչինսկը վերահսկողության տակ վերցնելուց հետո ռուսները հաջորդ թիրախներ դարձնելու են նույն Սլավյանսկը, Սևերսկը և Բախմուտը, ինչպես նաև փաստորեն ռուսական ուժերը գտնվում են Սլավյանսկից 16 կիլոմետր դեպի հյուսիս. Ինչ տարածքներ է այսօր Ռուսաստանին հաջողվել վերցնել Ուկրաինայից, դուք իսկապես հիշատակեցիք, որ նրանք ստիպված են հեռանալ երկրի հյուսիսային և կենտրոնական մասերից, Բելարուսի տարածքից էին հարձակվել Կիևի ուղությամբ և հիմա հարվածի ուղությունը տեղափոխեցին արևելք. Ինչ շրջաններ են այսօր Ուկրաինայի տարածքից օկուպացված, պարոն Բոշկո? Շատ ցավալի է, որ մեր զորքերը չեն կարողացել ետ գցել Խարկովից ռուսական զորքերը, որովհետև այո, ազատագրել ենք մենք և Չերնիգովի մարզը, Սումիի և Խարկովի մարզի զգալի մասը, բայց այնուամենայնիվ իրենք կարողանում են հրետանու միջոցով ռմբակոծել Խարկովը, ամեն օր մենք լուր ենք ստանում, որ իրենք ռմբակոծել են կամ Խարկովի համալսարանը, կամ բնակելի շնկերը, և ամեն օր մենք կորցնում ենք մարդկանց, և ոչ միայն մեր զինվորներին, այլ ուղղակի նորմալ հասարակ մարդկանց, որոնք ապրում են Խարկովում. Նույնը վերաբերվում է նույնպես Դոնեցկի մարզին, որտեղ շատ թեժ կրիվներ են եղել այս վերջին ամսվա ընթացքում, և ռուսական բանակը հավաքել է ահռելի զորքը, և ոչ միայն զինվորներից, այլ հրետանու, և այն հաջողությունները, որ նա ունեցել է Դոնբասի ուղությամբ, ես նկատի ունեմ Լիսիչանսկ, նկատի ունեմ Սևերոդոնեցկը, դա միայն այդ հրետանու շնորհիվ, որտեղ իրենք ռմբակոծում էին ամեն մի քառակուսի մետր ուկրաինական հողի, որպեսզի ամեն ինչ այնտեղ ոչնչանա, և անկադրանից այնտեղ բնակելի շենք, կամ չգիտեմ, կամ ինֆրաստրուկտուրա ինչ-որ շենք, ամեն ինչ ոչնչացնում է. Դա սոսկալի է, սոսկալի է, և ես եկել եմ նախանցյալ տարի Սևերոդոնեցկում, Լիսիչանսկում, ես տեսել եմ, ինչպես սիրանոցել է այդ քաղաքը 2014 թվականից հետո, այնտեղ էլի կրիվներ են եղել, բայց այնուամենայնիվ նոր շենքեր են կառուցել, կարգեր են բերել ամեն ինչ, և հիմա ամեն ինչ ոչնչացված է, սոսկալի է, ուղղակի խոսք չկա, որպեսզի հաղորդել այդ արհավիրքը, որ տեղի են ունենում հիմա Ուկրաինայում. Բայց դրանով էլ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը պետդումայում հայտարարել է, որ բոլորը պետք է հասկանան, որ Ռուսաստանը մեծ հաշվով դեռ լրջորեն ոչինչ չի սկսել, այսօր մենք լսում ենք, որ մեզ ցանկանում են հաղթել Մարտի Դաշտում, դե ինչ ասես, թող փորձեն։ Սա սպառնալիքի պես է հնչում, պարոն Բոշկո,
Արդյոք դրա տակ թաքնված է նաև միջուկային զենքի կիրառման սպառնալիք, եթե Վլադիմիր Պուտինը չկարողանա այս ցամաքային պատերազմի միջոցով, այն ինչ որ դուք նկարագրեցիք, հասնել իր հայտարարած նպատակներին, այն էր Ուկրաինայի չեզոք կարգավիճակ իր բարերն է ստիպված բերելու դենացիֆիկացիա և ապառազմականացում։ Ռուսները չարացած են, որովհետև այն նպատակը, որ իրենք ունեին սկզբից իարք, չի իրականացել, իրենք ուզում չէ մի քանի օրվա ընթացքում գրավել Կիևը և ստեղծել այնտեղ տիկնիկային կառավարությունը, որպեսզի նա ենթակա լինի Մոսկվային, այդ իրենց նպատակը չի ստացվել, դրա համար իրենք շատ շարացած են և ամբողջ ուժով նա հարձակվում են և Դոնբասի վրա, որպեսզի այնտեղ հաջողություն ունենալ, առաջխաղացում ունենալ և ինչ գնով, իրենք չեն քնայում, ոչ էլ իրեն զինվորներին, ոչ էլ տեխնիկա, մանավանդ մենք գիտենք, որ բավականին շատ զենք ունեն իրենք և իրենց պահեսներից բերվում են այդ զենքերը, որ դեր արտադրված նիղել մի 50 տարի առաջ, ես նկատի ունեմ և սովետական տանկերը և ուրիշ սովետական զենքը, մենք ստիպված ենք կրվել այն զենքով, որ մենք ունենք, դրա համար մենք դիմել ենք մեր գործընկերներին, Արևմտյան Եվրոպայից, Ամերիկայից, որպեսզի օժանդակեն, Փառք Աստծո, իրենք արձագանքվել են և դա վերաբերվում է այն նորագույն հրետանու տեսակներին, որ դուք հիշել եք, և իրոք այն հաջողությունները, որ մեր զորքը հիմա ունենում է Դոնբասում, որ կարողանում է կանգնեցնել ռուսներին, դա մեծ մասամբ նաև այդ զենքի շնորհիվ, որովհետև իրոք մեր զինվորները շատ հիզախ են, բայց իրենց արյան գնով իհարկե մենք պաշտպանում ենք և մենք չենք ուզում կորցնել այդ խաներին, որոնք մեծ հայրենասեր են և իր հոգու հղումով իրենք գնացել են պատերազմի և հիմա կռվում են պաշտպանելով մեր երկիրը ռուսական զավթիչներից։ Եթե Ռուսաստանին հաջողվի օկուպացնել Ուկրաինայի արևելյան շրջաններ, ասենք Դոնեցկի և Լուգանսկի մարզեր ամբողջությամբ, արդյոք այդ պարագայում պատերազմը կկանգնի, դուք նաև որպես դիվանագետ կխնդրեմ այս հարցին մոտենակ, թեև Պուտինը նորից հիշատակեմ, պատերազմի նպատակ հայտարարել էր դենացիֆիկացիա, ապառազմականացում, ընդհանրապես չեզոք երկրի կարգավիճակ և այս հարցին պատասխանից առաջ ես կբերեմ նաև նախագահ Զելենսկիի CNN-ի հարցազրույցում այս հայտարարությունը, որ Կիևը չի ցանկանում իր հողերից որևէ մեկը զիջել Ռուսաստանի և հաստատակամ է ուկրաինական տարածքների զիջումը չի լինի պատերազմը դադարեցնելու դիվանագիտական բանակցությունների մաս։ Այ ինչից ելնելով է նաև այսպիսի նշաձող սահմանում Ուկրաինայի նախագահ, հարցիս առաջին մասը Պուտինի այդ նպատակադրման մասին էր, երկրորդը Զելենսկի այս հայտարարության։ Դե, էլի ուզում եմ վերադառնալ Պուտինի սպառնալիքի վերաբերյալ, որովհետև իրոք ռուսներից կարելի է ամեն ինչ սպասել, մանավանդ, երբ որ իրենք այդպիսի բավականին ցանր դրության մեջ են և տեսնում են
ինչ դիմադրություն է ցուցաբերում ուկրաինական բանակը։ Բացի դրանից, այդ Պուտինի այդ խոսքերի մեջ դա ուղերձն է ոչ միայն ուկրաինացիներից, այլ ամբողջ Եվրոպային, Ամերիկային նույնպես։ Եվ նա մի տեսակ զգուշացնում է Ամերիկային, Արևմտյան Եվրոպային, որ ցուցաբերի այդպիսի օգնություն, ինչպես մենք տեսնում ենք ուկրաինական բանակի համար։ Եվ Զելենսկին, իհարկե բավականին ռեալ է նայում մեր հնարավորություններին, նա հասկանում է, ինչ բանակի հետ գործ ունի, ինչ ուժի հետ գործ ունի, և իհարկե շատ կարևոր է, որ այս մեր պայքարում մենք կունենանք աջակցություն մեր գործընկերների կողմից, բացի դրանից, որպեսզի մեր գործընկերները շատ լուրջ վերաբերվեն այդ սպառնալիքին Պուտինին, որովհետև Պուտինը էլի նա մի տեսակ փորձում է արմուտքը, ոնց պետք է արձականքի, եթե կուլտա այդ խոսքերը, դա մի բան է, բայց եթե ինչ-որ ավելի կտրուկ քայլեր լինեն արևմտյան Եվրոպայի կողմից, Ամերիկայի կողմից, մանավանդ այդպիսի քայլեր, որ ստիպեն կանգնել Պուտինին, դա ուրիշ բան է։ Դրա համար մենք էլ շատ են շահագրգռված, որպեսզի մեր արևմտյան գործընկերները ավելի ռեալիստ լինեն, և այդ տեսակետից իհարկե ափսոսում ենք, որ մենք փորձրել ենք այդպիսի ընկեր, ինչպես Բորիս Ջոնսոնը, որը իրոք պատերազմի ժամանակ, մանավանդ սկզբնական ժամանակաշրջանում, նա ահագին օգնություն է ցուցաբերել Ուկրաինային, նա առաջին արևմտյան լիդերներից մեկն էր, որ այսպես որոշակիորեն սաստկացրել է Պուտինին, որպեսզի նա կանգնի և չշարժվի դեպի Ուկրաինայի խորքը։ Ինչ ծրագրեր ունի Պուտինը, դուք հարցրել եք, ապա իհարկե նա չի սահմանապակվի, դժվար թե սահմանապակվի միայն Դոնբասով, որովհետև իր համար հարկավոր է ամբողջ Ուկրաինան, իր համար հարկավոր է, որ Ուկրաինան ընդհանրապես գոյություն չունենա որպես անկախ պետություն, որպեսզի ամենալավ դեպքում սատելիտ լինի Ռուսաստանի, բայց իհարկե ծայրահեղ դեպքում դա ուղղակի կդառնա ռուսական կայսրության ապագա, այսպես ասած, ճակատավոր կայսրության մի մասն է, որովհետև այդպիսի ապագան նա Ռուսաստանը պատրաստում է ամբողջ նախկին սովետական միության ամբողջ ժողովրդների համար, որոնք ձեռք են բերել իրենց անկախությունը, բայց հավատացել են, որ իրենք մի կարգին գործընկեր ունեն իդեմես Ռուսաստանի, բայց ստացվել է հակառակը. Ռուսաստանը միշտ պայպայում էր իր մեջ իղսը, որպեսզի վրստեղծի սովետական միությունը, որպեսզի մենք վերադառնանք ռուսական կայսրության մեջ որպես Ռուսաստանի մի մասն։ Դրա համար հնարավորություն ունենալով խոսք ասել իմ հայ ընկերներին, էլի ուզում եմ զգուշացնել հայերին, մի հավատեք, մի հավատացեք ռուսներին, դուք արդեն մի անգամ արդեն զգացել եք ինչ շնչակում, ինչ կարժե Ռուսաստանի խոստումը, օգնությունը, ես նկատի ունեմ Ղարաբաղի
վերջին պատերազմը, այնպես որ պետք է զգաս լինել և պետք է հասկանալ, որ մենք կրվում ենք ոչ միայն Ուկրաինայի համար, մենք կրվում ենք նաև Հայաստանի համար, մենք կրվում ենք կտրապես մեր ապագայի, որ մեր ժողովուրդները կարգին նորմալ ապագա ունենան։ Եվ այստեղ էլ Հայաստանում էլ կան այդ խոսակցությունները, գնահատականներ և զգացողությունները, նաև շարքային մարդկանց հետ երբ շփվում ենք, նրանք հասկանում են, որ ուկրաինական պատերազմը միայն ուկրաինացի ժողովրդի համար չի։ Վլադիմիր Պուտինը շաբաթներ առաջ խոսում էր նրանից, որ աշխարհում լինում են կամ գաղութ պետություններ, կամ սուվերեն պետություններ։ Նա այսօր փորձում է գաղութացնել Ուկրաինան, և Հայաստանում էլ կա այդ ռիսկի գնահատում, ասեմ ձեզ, պարոն Բոժկո, որ հաջորդը կարող է լինել Հայաստանը փափուկ ուժի միջոցով, միգուցե պատերազմի միջոցով նրանք էստեղ Հայաստանում զորքեր ունեն, բայց հաջորդը կարող է լինել Հայաստանը, այնպես որ այդ ռիսկի գնահատումը նաև Հայաստանում է արվում։ Այո, ես գիտեմ և գիտեմ, ինչ դժվար դրության մեջ է Հայաստանը, ինչ ռիսկեր ունի, դրա համար իհարկե շատ կարևոր է, որ շատ զգաստ վերաբերմունք լինի և համապատասխան գնահատանքը այդ բոլոր հնարավորությունների, որ ունի Հայաստանը հիմա, բայց ամենակարևոր տեղը հիմա մեզ բոլորի համար դա Ուկրաինան, եթե հաղթի Ուկրաինային Ռուսաստանը, ապա իհարկե դրությունը լրիվ կփոխվի, և մենք գործ կունենանք ուղղակի բարբարոսի հետ, որի համար, ինչպես ասում են, օրենքներ գրված չեն, բայց ես հույս ունեմ, որ վերջ-վերջո ընդհանուր ուժերով, Եվրոպայի օգնությամբ, Ամերիկայի օգնությամբ մենք ոչ միայն կկարողանան կանգնեցնել, այլ հաղթել ռուսական զորքը, և հույս ունեմ, որ երբ որ մենք ավելի շատ ստանանք այդ նորագույն կարկերը, մենք կկարողանանք փախուստի տալ ռուսական զորքերը, այնպես որ չնայած դժվար է հիմա, չնայած, բայց մենք հավատով են ապրում և հետաքրքիրը, որ վերջերս քննարկում են անցկացրել և հարցրել են այդպիսի հարց ընտել Ուկրաինայի բնակիչներին, դուք հավատում եք, որ Ուկրաինան կհաղթի ռուսներին, և 50%-ը բոլոր մարդկանց, դա հեռախոսով էր անցկացում, պատասխանել են, որ Ուկրաինան անպայման պետք է հաղթի, և դա շատ կարևոր է, որովհետև ասում եմ, որ ամեն օր, ամեն ժամ մենք գործ ունենք մահվան հետ, մենք գործ ունենք տարբեր տեսակի ռմբակությունների հետ, բայց այնուամենայնիվ ուկրաինական ժողովուրդը իր հավատքը չի կորցնում, դա շատ կարևոր է։ Արդեն ամփոփելով մեր զրույցը, դուք հիշատակեցիք Վլադիմիր Պուտինի մեղադրանքները արևմուտքին, թե նոր աշխարհակարգ պարտադրելու ԱՄՆ-ի գլխավորությամբ հավաքական արևմուտքի փորձերը դատապարտված են ձախողման, ասում է Պուտինը, թե ռազմական հատուկ գործողության այս սկիզբը ամերիկյան աշխարհակարգը փոխելու սկիզբն է, տարօրինակ չհնչի, բայց ապաստորեն Վլադիմիր Պուտինը պատերազմը սկսելու մեղավոր համարում է արևմուտքին, ասում է, մենք չենք հրաժարվում խաղաղ բանակցություններից, բայց նրանք, ովքեր հրաժարվում են, պետք է իմանան, որքան ուշ այնքան նրանց համար բարդ կլինի պայմանավորվել։ Իհարկե նա նաև էստեղ չի նշում, որ այս ընթացքում Շվեդիան և Ֆինլանդիան կանդամակցեն ՆԱՏՕ-ին, ամերիկյան արագարձագանքման ուժերը Եվրոպայում 40,000-ից կհասնի 300,000-ի, մինչդեռ նա ՆԱՏՕ-ից պահանջում էր զորքերը հետ տանել 97-ի դրությամբ և չընդլայնել այլևս ՆԱՏՕ-ն։ Ինչ կարող եք ասել այս իմաստով, որն է
այդ պատերազմը կանգնեցնելու գինը եւ Պուտինը արդյոք աշխարհաքաղաքական պատկերում ունի հաջողություն։ Մենք գիտենք, որ նույնիսկ եթե որոշ երկրներ աշխատում են հիմա եւ այդպիսի հայտարարություններ են անում, որպեսզի կանգնեցնել պատերազմը, բայց եթե կանգնեցնել պատերազմը, դա նշանակում է, որ Պուտինը չի գնալու Ուկրաինայից, նամնալու է այնտեղ գրաված տարածքներում, եւ պաստորեն մեր պատերազմը ծվի ուրիշ տեսակի պատերազմի, բայց էլի պատերազմը պետք է շարունակվի։ Դրա համար մեզ ուկրաինացիների համար միայն մի ելք կա, որպեսզի մենք ստիպենք, որպեսզի ռուս զորքը թողնի Ուկրաինան եւ դուրս գա Ուկրաինայի տարածքից։ Դա մեզ համար ամենակարևոր բանը, եւ մեր իշխանությունը, հիմիկվա իշխանությունը դա լավ հասկանում է եւ աշխատում է այդ ուղղությամբ։ Իհարկե, հիմա բավականին շատ ցանր դրության է ապրում Ուկրաինայում։ Դու գիտեք, որ արտադրության մեր հնարավորությունները շատ գործարաններ արդեն ռուս զորքը ոչնչացրել է, Ռուսաստանը փախցնում է գողանում ուկրաինական ծորենը, այսինքն ուզում է մատնի Ուկրաինան, որպեսի նա կանգնի որպես պետությունը, չժաժվի դեպի առաջ, բայց այնուամենայնիվ մենք կամաց-կամաց անցնում են, այսպես ասած, ռազմական ձևի կյանքին, եւ դա վերաբերվում է եւ մեր գործարանների, որոնք մենք ուրիշ տեղ ենք աշխատում բացել, նույնիսկ պայմանավորվում են մեր արևմտյան գործընկերների հետ, որպեսզի իրենց թե տարածքներում որոշ տեսակի համար ուրեմն արտադրությունը բացել են տեղ։ Մի կոսքով, մենք պատրաստ ենք պայքարել ռուսների դեմ, որպեսզի ազատագրել, լրիվ ազատագրել Ուկրաինայի տարածքը մեր տեշնամիներից։ Շնորհակալություն, պարոն Բաշկո, այս հարցազրույցի համար։ Շնորհակալություն ձեզ։ Եվ խաղաղություն Ուկրաինային, Հայագետ Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպան Ալեքսանդր Բոշկոյի հետ էր Factor TV-ի այս հարցազրույցը։